Ներկայացնում ենք օգոստոսի 9-ի կարևոր նորությունների հնգյակը։ Արտակարգ դեպք է տեղի ունեցել նախորեին Ստեփանավանում։ Ինչպես հայտնում է ոստիկանության մամուլի ծառայությունը, օգոստոսի 8-ին ժամը 11:30-ին հիվանդանոցից ոստիկանության Ստեփանավանի բաժին հաղորդում է ստացվել, որ աճ ծնկան և սրունքաթաթային հոդի շրջանի օտար մարմին ախտորոշմամբ բուժօգնության է դիմել Կուրթան գյուղի տասնամյա բնակչուհի։ Նույն օրը ժամը 11:45-ին Կամովին ոստիկանություն է ներկայացել նույն գյուղի բնակիչ 33-ամյա Միտղամարդ և հայտնել, որ ժամը 10-ի սահմաններում իրենց տան բակում իր անչափահաս երեխայի վրա հարձակված թափառական շանը վնասազերծելու նպատակով իրեն ամրակցված TOS 63 մոդելի հրազենով մեկ անգամ կրակել է շանուղությամբ, որի ժամանակ կրակոցից արձակված կոտորակներից երկուսը դիպել է իրենց հարևանությամբ բնակվող տան պատշգամբում կանգնած երեխայի ոտքին, պատճառելով նշված վնասվածքը, նշվում է տարածած հաղորդագրությունում։ Երևանի ավականին ուրբաթ հերթական նիստում որոշում է կայացրել լրացուցիչ հատկացնել 1.7 միլիարդ դրամ աղբահանության և սանիտարական աշխատանքների պատշաճ իրականացման համար։ Երևանի Լուսավոր Հայաստան խմբակցության ավականու անդամ Միքայել Մանդրիկյանը հարց է բարձրացրել, թե ինչու է 91 միլիոն դրամով կրճատվում մանկապարտեզների ֆինանսավորումը, երբ հնարավոր է տնտեսել պարգևավճարների և այլ ծախսերի վրա։ Դրանի պատասխան քաղաքապետի առաջին տեղակալ Հրաչյա Սարգսյանը նշել է, որ այդ միջոցներն առանց այդ էլ բավարար չեն վերականգնողական և վերանորոգման աշխատանքներ կատարելու համար այն 21 մանկապարտեզներում, որոնց համար այդ միջոցներն ի սկզբանե նախատեսված էին։ Հայաստանի 1000 խոշորագույն հարկատուներն ավելի քան 511 միլիարդ դրամ են վճարել Հայաստանի պետական բյուջե այս տարվա առաջին կիսամյակում, նշվում է Հայաստանի Պեդիակամուտների կոմիտեի կայքում։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ վճարումների չափն ավելացել է 14.4%-ով։ Պաշտոնական տվյալներով առաջատարի դիրքը պահպանում է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 29.5 միլիարդ դրամով։ Նրան հետևում են Grand Tobacco-ն 28.3 միլիարդ դրամով և Gazprom Armenia-ն ավելի քան 22.8 միլիարդ դրամով։ Հիդրոմետ ծառայության օթերևութաբանության կենտրոնի պետ Գագիկ Սուրենյանը հայտնել է շոգի նորալիքի մոտեցման մասին։ Վաղվանից օդի ջերմաստիճանը բարձրանում է 2-ից 3 աստիճանով, ով ուզում էր Սևան գնալ, թող պատրաստվի, գրել է նա Facebook-ի իր էջում։ Ճանապարհային ոստիկանության հաղորդմամբ երթևեկության կազմակերպման փոփոխություն է նախատեսված Երևան քաղաքի Կարեն Դեմիրճյանի փողոցում։ Տրանսպորտային միջոցների երթևեկության հապաղումներից և հնարավոր խցանումներից խուսափելու նպատակով այս տարվա օգոստոսի 10-ից Երևան քաղաքի Կարեն Դեմիրճյանի փողոցում կկատարվի երթևեկության կազմակերպման փոփոխություն, որի արդյունքում նշված փողոցում երթևեկություն այսուհետ կլինի միակողմանի Սարյան փողոցից դեպի Մաշտոցի պողոտա ուղությամբ։